Շնորհակալ եմ, նախ թույլ տվեք նկատել, որ Հայաստանից համակարգային կոռուպցիան արմատախիլ է արված եւ այսօր կոռուպցիայի դեմ պայքարի առումով Հայաստանում աննախադեպ պրոցես է ընթանում եւ բացահայտվել են երրորդ հանրապետության պատմության ամենախոշոր կոռուպցիոն գործարքները եւ համոզված եմ դեռ էլի նորանոր կոռուպցիոն գործարքներ կբացահայտվեն եւ գողացված գումարը կվերադարձվի պետությանը եւ ժողովրդին։ Վերացվել է ամենակարևոր կոռուպցիայի տեսակներից մեկը ընտրակաշարքը եւ կարծում եմ սա վերջին 7 ամիսների կարևոր ձեռքբերումներից է։ Հետագա պայքարի, ընդհանրապես կոռուպցիայի դեմ պայքարի համար առաջին հերթին հարկավոր է քաղաքական կամք եւ մենք կարծում ենք, որ այսօրվա կառավարությունը այդ քաղաքական կամքը ունի եւ ժողովուրդը այդ քաղաքական կամքը ունի եւ այո, անհրաժեշտ է ստեղծել մեխանիզմներ, որպեսզի հակակոռուպցիոն առանձին ունիվերսալ մարմին գոյություն ունենա, որին ցանկացած պետական պաշտոնյա պարտավորված կլինի տալ լիազորագիր, որպեսզի իր գույքը աշխարի ցանկացած երկրում իր անունից կարողանան փնտրել, որպեսզի որևէ պետական պաշտոնյա հնարավորություն չունենա իր ունեցած որևէ գույք որևէ օֆշորում թաքցնել եւ մենք այս ուղղությամբ անպայման կզբաղվենք։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Ես նախ ուզում եմ արձանագրել, թե մեր կառավարությունը ինչ կետում է ընդունել Ղարաբաղի հարցը, ընդունել է մի կետում, երբ բոլորը սպասում են, որ Հայաստանը պետք է անի միակողմանի եւ ըստ էության ստորացուցիչ զիջումներ, եւ դա բանակցային այն կետն է, որում նախորդ կառավարությունը թողել է Ղարաբաղի հարցը։ Մեր դիրքորոշումը եւ շատ հստակ է, եւ մենք ասել ենք, որ բոլորը թող հստակ արձանագրեն, որ որևէ մեկը չպետք է Հայաստանին համարի այն հարցի հասցեատեր, թե դուք արդյոք պատրաստ եք փողզիջումներում։ Մենք ասում ենք հստակ, իսկ որևէ մեկը Ադրբեջանին հարցրել է արդյոք, թե Ադրբեջանը պատրաստ է փողզիջումների, եւ քանի դեռ Ադրբեջանին այս հարցը չի տրվել, Հայաստանին որևէ մեկը այս հարցը պիտի չտա։ Հաջորդը, մենք համարում ենք, որ Արցախի հանրապետությունը պետք է լինի բանակցային կողմ եւ առանց Արցախի հանրապետության լիարժեք ներգրավվածության հնարավոր չէ հարցի կարգավորման որևէ լուծման մասին խոսել, եւ ի վերջո ասել ենք, որ Արցախի հարցի լուծողը ժողովուրդն է առաջին հերթին, Հայաստանի ժողովուրդը եւ Արցախի ժողովուրդը, եւ առանց ժողովրդի որևէ լուծում հնարավոր չէ։ Ինչ վերաբերում է ՀԱՊԿ գլխավոր քարտուղարին, Հայաստանի հանրապետությունը, այսպես ասած, կեղծ նվաճումներով, ոմանք կեղծ ուղություններով են տարել, երբ որ ՀԱՊԿ-ը գլխավոր քարտուղարը Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչն էր եւ նրա հովանու ներքո ՀԱՊԿ երկրները Հայաստանի կառավարության լռության պայմաններում զինում են Ադրբեջանին, դա բացարձակը, դա նվաստացուցիչ իրավիճակ է Հայաստանի համար, եւ Հայաստանը շատ հստակ իր դիրքորոշումը ասելու է, եւ ի տարբերություն նախկինի մենք չենք պատրաստվում ուղղակի լուրտ դիտորդ լուր եւ հնազանդ դիտորդի կարգավիճակով տեսնել ինչպես են ոմանք աշխատում մեր պետական եւ ազգային շահերին։ Տեսեք, երբ որ նախկինում ասվում էր, որ 11% տնտեսական աճ կա երկրում, այդ 11% տնտեսական աճը ինչից էր բաղկացած? Խաղադրույքներ կատարող գրասենյակներից, հանքահումքային ռեսուրսները, այսինքն ընդերքը քանդելուց արտահանելուց, արտահանումն էլ դրանով էր պայմանավորված, եւ շինարարության աճ, երբ որ ցույց էր տալիս նախորդ կառավարությունը, դա ընդամենը մեկ օբյեկտի շինարարության մասին է խոսքը, դա Ամուլսարի վիճահարույց հանքի շինարարության մասին է խոսքը։ Այսօր, այսինքն մենք խնդիր ենք դրել հենց փոխել տնտեսության կառուցվածքը եւ տնտեսական աճի կառուցվածքը, եւ այսօր երկրից արտահանվում է իրական արտադրանք, որը ներառում է իրական աշխատուժ, որը ստեղծում է իրական ավելացված արժեք։ Այսինքն մենք ոչ թե ընդերքը քանդում ենք, արտահանում ենք, այլ մենք ստեղծում ենք զրոյից արդյունք եւ արտահանում ենք այդ արդյունքը, ինչպես նաեւ մեր երկրում սկսել է արդյունաբերական լրջագույն շարժեր տեղի ունենալ, եւ ուրախ եմ, որ այսօր մենք բացեցինք մի գործարան, որտեղ
հայկական հերոստացույցեր կարտադրվի որոշ ժամանակ անց։ Քանի որ ես հաստատում եմ անցումային արդարադատության եւ դատա իրավական լրջագույն բարեփոխումներ իրականացնելու անհրաժեշտությունը, ի վերջո եւ ես հաստատում եմ, որ այո, կոռուպցիայի դեմ պայքարի արդյունքում եւ նաեւ անցումային արդարադատության գործիքների կիրառման արդյունքում երկրից եւ ժողովրդի սթալանված գումարները պետք է ետ բերվեն եւ առաջին հերթին ծառայեցվեն մեր զինված ուժերի հետագա զարգացմանը, որովհետեւ այո, մեր զինված ուժերը 2018 թվականի դրությամբ վերջին 10 տարիների ընթացքում կորսվել է եւ գուցե ավելի տարիների ընթացքում կորսվել է ռազմական այն փխրուն բալանսը, որ գոյություն է ունեցել Ադրբեջանի հետ, եւ մեր առաջնային խնդիրը այդ ռազմական բալանսը վերականգնելն է։ Այս հեղափոխության ամենամեծ էֆեկտն է, որ հանրապետականը ուղի եթերում աղերսում է մարդկանց, ասում է՝ «Օր ջան, մենք մենակ կարանք ձեզ ներկայացնենք, 20 տարի ներկայացնեիք»։ Ոչ մի ձայնի իրավունք չեք ունեցել։ Ներողություն եմ խնդրել։ Գնացել եք, ձեզ ասել են, ասել եք եղավ շեփ թողել եք։ Բայց ճիշտ ընդմիջ երկիր մոլորակով եք անել, չէ՞։ Հիմա սա հեղափոխություն է, թե՞ չէ, քաղաքական։ Քաղաքական մտածողության փոփոխություն է, թե չէ։ Եթե Ֆրանսիայում պիտի մտածեն բուրբոներին, ուրեմն գցելուց հետո երկիր անգում պիտի ունենա, ես Ֆրանսիան չեմ լինի, գիտեք։ Ես կա։ Ես ուղղակի մի դիտարկում, ես դուք ասում եք, որ վիրակորական բարեր պետք չի օգտագործել, բայց այստեղ ասում են՝ եղավ բողոքի ալիք եւ այդ բողոքի ալիքը հեծնեցին։ Ինչ որ մեկը ինչ որ մեկի մասին ասում, սա լեզվա մտածողություն է։ Սա քաղաքական գործչի եւ հանրության հարաբերության մասին պատկերացում է։ Պատկերացնում եք, այդ քաղաքական ասումը եղավ բողոքի ալիք եւ բողոքը եւ հեծնեցին։ Եվ այդ քաղաքական ուժը ասում է՝ մենք կարանք ներկայացնենք ձեզ։ Իրանք եւ արտաքին քաղաքականության մեջ եւ ներքին քաղաքականության մեջ պատկերացնում են միայն այդ հարաբերությունը, կամ դու պետքա հեծնես, կամ դուք կամ քեզ պետքա հեծնեն։ Իրանք ներքին կյանքում աշխատել են ժողովրդին հեծնել եւ դրա արդյունքում իրանց դրսերում հեծնել են, հիմա իրանք ասում են, որ արտաքին քաղաքականություն է եղել, հիմա ասում են, որ ձեզ հետ խոսում է բանը, մամուլի քարտուղարը, մամուլի քարտուղարը ձեզ հետ է խոսում։ Ես ուղղակի ուզում եմ մեկնաբանեմ, տեսեք, հա, սա շատ կարճ, մի քանի անգամ ես խոսել եմ այս թեմայի մասին, տեսեք, մեր առաջին անգամ ըստեյության վերջին 20 տարիների ընթացքում եղել է իշխանապողություն, հեղափոխության արդյունքում եւ հիմա ընտրություններով դա արձանագրվելու է, բայց տեսեք, պարտվող կողմը չի կարողանում արժանապատիվ պարտվել, որտեվ դա էլ է տարբերակ, չէ՞, այսինքն կարելի էր Սերժ Սարգսյանի հրաժարականից հետո պիտի բոլորը հրաժարական տային, ոչ թե աթոռները պահեին, փորձեին սաբոտաժ դիմադրել անիմաստ ու սրել իրավիճակը։ Դու գիտեք, որ գյուղերում մարդիկ ասում են այնպես արեք, որ չխոսան։ Էլի կներեք, չեմ կարող արձագանքել լեզվամտածողությունը, մենք ունենք զանգված, մենք ունենք մարդկանց քանակ, այս սա է հեծնել մարդկանց զանգված ցուցակելուն է քանակ, այս ամեն ինչ ասված է, որևէ ուրիշ կոմենտ անելու անհրաժեշտություն չկա, զանգված քանակ հեծնել, ասել է ամեն ինչի իր անձնական վաստակած գումարով, առավել եւս որ կարող է լիարժեք ճիշտ գիտակցելով, թե որը որտեղ պետք է օգտագործի, բայց դուք մինչեւ այսօր բացի խոսալուց, պարոն Մարոքյան ջան, ուզում եմ իմանալ, ինչ է կարը։ Ես կլասիկ արձագանք ի՞նչ է կարը, քո կլասիկ ծավը տանեմ, ի՞նչ է սա։ Դասական քաղաքական գործի չէ։ Ի՞նչ է սա։ Ես գործարար չեմ, ես կարծում եմ, որ քաղաքական գործի չէ, պիտի բիզնեսով զբաղվի, բիզնեսմենը քաղաքական։ Դուք որոշել եք, պարոն Մարոքյան ջան, փոքր է։ Սամալության մեջ ագրած կառավարության ծրագրում ագրած եւ նոր քաղաքական համակարգը դա կարծում եմ չպիտի տանի։ Պարզաբանման կարիք ունեցող վերջին հարցը. Ինչու տանկերը դուրս չեն եկել փողոց, շատ պարզ պատճառով, որովհետև այդ տանկերի միջի մարդիկ 100%-ով միանալու են ցուցարարներին եւ բոլորը դա գիտեին եւ դա է պատճառը, իրական պատճառը, որ այդ հրամանը չի։ Եվ ես ուզում եմ ասել, որ ձեր իշխանության տարիներին առաջին անգամ Հայաստանի Հանրապետությունում ցուցակա եղե սերական այլ կողմնորոշում ունեցող բարձրաստիճան պաշտոնյաների։ Եվ դուք այդ իշխանության մեջի մարդ եք, եւ ձեր կառավարության մի շարք հայտնի անդամներ Հայաստանի Հանրապետությունում հայտնի են որպես LGBT համայնքներ, սիլոգիզմ։ Վիգեն Սարգսյանը նոր ասաց, որ LGBT համայնքի ներկայացուցիչները ունեն նույն իրավունքներն ու պարտականությունները, նույն իրավունքները, ինչ որ Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները։ Դուք լսեցիք, իր նշած մարդիկ, ինչպես ինքն է ասում կանայք, ասում են նույն բանը, ասում են, որ
LGBT համայնքի չընդհատեք ինձ։ Ինչի՞, LGBT LGBT համայնքի ներկայացուցիչները այդ երկու կանայք, այդ կանայք ասում են նույնը, ինչ որ Վիգեն Սարգսյանը նոր ասաց ուղիղ եթերում։ Վիգեն Սարգսյանը այդ կանանց անվանում է LGBT ակտիվիստ։ Հետևաբար այն բանի համար ինքը ինչը ասեց, հետևաբար Վիգեն Սարգսյանը LGBT ակտիվիստ է։ Սա շատ պարզ դրամաբանական շղթա է։ Եվ երբ ՀՀԿ ներկայացուցիչին խոսք դրվեց, որ ինքը վերջապես պիտի տար գաղափարական հարց, տեսեք թե ինչ հարց, ինչպիսի գաղափարական հարց հնչեց։ Ազգային արժեքները կապվեցին այդ համայնքի հետ եւ ստացվում է, որ մենք Հայաստանում այլևս ոչ մի խնդիր չունենք։ Այսինքն, այս ուժը, որը երկիրը հասցրել է տնտեսական եւ ռազմական ճգնաժամի, ամայացրել է երկիրը, հա, հազարավոր ընտանիքներ թողել է անտուն, ժողովրդի 30%-ից ավելին ուրեմն չքավորության է մատնել, եկել է այստեղ եւ գաղափարական պայքար է տանում LGBT համայնքի համար։ Հարգելի պարոն Սարգսյան, ուզում եմ ձեզ հավաստիել։ Ուրեմն կնոջը հարգել լավն են, ուժեղ են, որովհետեւ հավատացեք, հայկական հասարակությունում շատ ուժեղ են տանիքի գաղափարը եւ ձեր կեղծ մանիպուլյացիաներով, որովհետեւ դուք ընդհանրապես ասելու բան չունեք, դրա համար վերջ դիքտատորացնում են։ Այս փուլն ենք վերջացնում։ Այս ամենածանր բանավեճի փուլը ավարտեցինք եւ անցնում ենք արդեն, շնորհակալություն ենք հայտնում բոլորիդ, կարող եք ծափահարել միմյանց նույնիսկ։ Բարեհաջող ավարտեցինք այս փուլը, շատ դժվար փուլը։ Եվ իհարկե շնորհակալություն հայտնել բոլոր մասնակիցներին եւ ամենակարևորը մեր համբերատար հեռուստադիտողին, նաեւ ընտրողին։ Բարի գիշեր։ Ուսամ այս բանավեճը հնարավորություն տվեց նրանց իսկապես կողմնորոշվելու եւ կատարելու այն ընտրությունը, որ նպատակահարմար կգտնեն։ Բարի գիշեր, եւ ես առաջարկում եմ վերջում բոլորին պարզապես ձեռք սեղմումով միմյանց մաղթել հաջողություն, եթե իհարկե դեմ չեք։ Շնորհակալություն։